Չկան վատ եւ լավ մասնագիտություններ, կամ վատ եւ լավ աշխատողներ։ Այդ իսկ պատճառով լավ մասնակետ դառնալու համար դուք պետք է իմանաք շատ բան եւ կարողանաք անել։ Իսկ դրա համար պետք է լավ սովորել։ Մուլտֆիլմերը բավական լուրջ բարոյահոգեբանական դաստիարակություն են փոխանցում երեխաներին եւ մեծ ինֆորմացիա տալիս արտաքին աշխարհի մասին։ Շոկոլադ բարը շատերի մոտ ասոցացվում է համեղ սալիկի, անուշաբույր կոնֆետների տուփերի եւ այլ նմանատիպ քաղցրավենիքների հետ։ Հովհանես Թումանյանն ասել է. Հեքիաթները անդունդներ են. խորը, անծայր, անվերջ, հարուստ եւ շքեղ աշխարհ։ Սիվուկուլիկ, սիրուն բալիկ, մանեմ եկել սարես սար, կաթ եմ բերել քեզ համար։